Գնաց ենք գլխել մեր դպրոցներում, չէ՞, իսկ հիմա իսկական կինո ենք տեսնելու։ Այ տեսեք, մենք նախորդ անգամ մի րոպե, մի րոպե։ Հիմա տատիկները այստեղ թխելու են հացը, դուք էլ տեսնեք ոնց են թխում։ Բայց ուրեմն ուշադիր եք լինում, քանի որ թոնրում կրակ է, չէ՞։ Ու շատ վտանգավոր է, որ հանկարծ ընկանք թոնրի մեջ ինչ կլինի։ Կվառվենք։ Դրա համար ուրեմն հետ ենք կանգնում, իրար չենք հրում, հասկացանք, ուղիղ կանգնում ենք։ Այստեղ լցրել են, տեսեք, փայտը, փայտը։ Ու այստեղով պիտի բարձրանա ծուխը։ Հա, որ տատիկները ինչ անեն թոնրում։ Հաց թխեն, գաթա թխեն, թոնրի մեջ տարբեր ուտեստներ կան, որ կարող են պատրաստել։ Հավաքել է պապիկը, երբ որ գյուղում ինչ են անում աշնանը, գարնանն են, չէ՞, անում, էտում են ծառերը, կտրում են, որ նոր ճյուղեր աճեն, պապիկը այսպես հավաքում, խուրձ է անում, դրա անունը ինչ է։ Խուրձ, փայտի խուրձ։ Ուրեմն, որպեսզի թոնիր վառի, տեսեք, այս անցքը թոնիրն է, թոնրի մեջ հիմա այս փայտը կլցնեն, կվառեն, հետո տատիկը իր սարքած խմորը կբերի կգրկնակի։ Ահա, տեսեք, արդեն տատիկը, տեսեք, կշռում է, տեսա՞։ Տեսա՞։ Ահա։ Տեսեք հենա, խմորն է։ Տեսեք, խմորը Հիմա, սարքում է։ Հիմա կգա ստեղ։ Իսկ ով գիտի, խմորը ինչով են պատրաստում։ Ցորենը կարամ ջրաղացում։ Ալյուրը։ Ալյուրի մեջ ինչ է լցնում։ Ալյուր, ջուր, աղ։ Իսկ խմորը ով գիտի ինչ է։ Սովորական խմոր է, որը որ թթվացրել են, չէ՞։ Նախորդ հացից տատիկը մի գունդ պահում է սառը տեղ, չէ՞, որպեսզի դառնա թթխմոր։ Ու հետո օգտագործում է մյուս հացի մեջ, որ հացը ավելի համով լինի, առողջարար լինի, որ բալիկները ինչ անեն, կրթուճ անեն ու ուտեն, չէ՞։ Հետո խմորը ինչ անենք, բացեք, չէ՞, տապ անենք, տապ անենք, տապ անենք, տապ անենք, հետո նոր ինչ պիտի անենք, կրտնակով անենք, կրտնակով ինչ ենք անում, բացում ենք, բացում ենք խմորը, որ լինի, որ դա բարակ լինի, չէ՞, հետո կտեսնեք, թե ինչպես է շարունակում հաց թխիկը։ Նորից ալյուր, մանրեմ, խմոր, շաղեմ, տանեմ, տանեմ, նորից երեխեք ջան, ալյուր, մանրեմ, խմոր, շաղեմ, տանեմ, տանեմ։ Հետո ինչ ենք անում։ Տապ, տապ անեմ, եկեք։ Տապ, տապ անեմ, տապ, տապ անեմ, բաց անեմ, բաց անեմ։ Բաց արեցինք, պրծանք, ինչ ենք անում։ Պատատին Պատատին գցեմ, նորից։ Պատատին գցեմ, թոնին խփեմ, հաց անեմ, հաց անեմ։ Տեսա՞ք, այ տեսեք ինչ ա անում։ Տեսա՞ք։ Դանիել, մի ըրի։ Դանի, անի մոտ։ Էմիլին քաշի մի հատ։ Հետաքրքիր ա, չէ՞, երեխեք։ Ջան, բայց ես մեկ Տեսա՞ք պատատը որն է, պատատը որն է, երեխեք։ Որն ա, այ էս ա պատատը, երեխեք, այ ա պատատը։ Պատատը էս ա, չէ՞։ Քո անունը ո՞նց ա։ Էս փոխանցեք, կտրեք, հիմա սկսենք սկզբից։ Հիմա լսեք, տիկի Հայդի։ Մեր տեսակ Շահեմ գուլ, անեմ գուլ, տանեմ։ Հետո գունդը ինչ ենք անում, նայեք, ինչ անում։ Տապ, տապ, անեմ, տապ, տապ, անեմ։ Բաց անեմ, բաց անեմ։ Ինչով ա բացում։ Գրտնակով, գրտնակով։ Բաց անեմ։ Ինչ անում։ Գուլ, գցեմ, գուլ, գցեմ։ Հիմա ինչ անում։ Պատատին պիտի գցի, սպասեք, համբերեք։ Պատատին գցեմ։ Վերջ։ Կանգնեք, պատատին գցեք, տեսնում եք, ոնց է, ինչքան սիրում է։ Հետևում ա, որ հավասար լինի։ Ահա, ապրեք, խփեմ։ Հաց երբ ա անում, երկու երկու, չէ՞։ Ոտքը չեն Տեսա՞։ Խանգարում եմ ձեզ։ Չէ, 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 լավ ա։ Ես եմ ձեզ խանգարում։ Ահա, տեսա՞։ Տեսեք, մի սարի ու բաժանեք։ Բայց դուք գիտեք, որ հացը պիտի բաժանեն շունիկներին, անցորդներին, ծիտիկներին, թռչուններին։ Շունիկները ծիտիկներին։ Այսինքն, պիտի բաժանեն, չէ՞։ Աղքատներին։ Աղքատներին։ Չէ, աղքատներին։ Աղքատներին։ Դե, մի աղքատ չկա, երեխեք ջան։ Բայց բոլորին, պարտադիր չի աղքատները լինի, մարդ որ բաժանես։ Ուղղակի տալիս ենք, երեխեք ջան, տալիս ենք։ Հացը, հացը։ Մենք հիմա ինչ անենք։ Դուք շունիկ ունեք։ Շունիկ ունեն, մենք ունենք։ Հա։ Ես մի կտոր հացը, նայեք, այս կտոր հացը տանեմ շունիկին։ Երեխեք ջան, երեխեք ջան, մի րոպե էլի, մի րոպե էլի։ Ես էս մի կտոր հացը տանում եմ տամ շունիկին, էլի բռնի բալես։ Հետո էլ ում տամ։ Տամ թռչուններին, թռչուններին, եսի թռչունների բաժինն է, տանք միջատներին, միջատներին։ Էլ ում տանք, արդեն տանք, արդեն կիսատ, արդեն կա։ Տանք արդեն ձեզ, դուք հետո դու հելի բան արա, բաժանի ձեզ։ Արի մենք գնանք, տանենք, տանք։ Գնացինք։ Ահ, իմ սիրուն աղջիկ, խելոք մի նստի տենց։ Տեսա ոտի մեջ։ Ահա, ահա, ահա։ Ալ, աշունի ջան։ Օպա, տեսա՞ր դու։ Գնացինք։ Հիմա մենք ո՞ւմ պիտի տանք։ Պիտի տանք թռչուններին, բայց թռչուններ չկան, չէ՞։ Թող տեսա մենք պիտի գցենք, այդ հացը մնա, չէ, չի մնա։ Թռչունները հերթով կգան, տեսել են շունիկա եկավ, տեսավ են շունիկին տվել է, ինքն էլ ա գալիս։ Արի մենք սենց ծառի մոտ բան անենք, մանրենք լցնենք։ Արի։ Ստեղ։ Բացի թռչուններից էլ ով կգա կուտի։ Կատուները, հետո այստեղ բան հեչ կան, չէ՞։ Ահա, ծիտիկները, այստեղ մրջյուններ կարող են լինել, այդպես, ասենք, ճանճերը կարող են լինել, դե թող ուտեն։ Կարող է մեղուներն էլ։ Ճիշտ ա։ Մեղուները լավաշ ուտում են, ճիշտ ա։ Հա, ամեն ինչ են ուտում։ Ահա, ճիշտ ա։ Դե հիմա չուտեն էլ մենք տալիս ենք, հա։ Այ ամենագլխավորն է, որ մենք բաժանենք, մենք կարողանանք հասկանալ, որ միայն մենք պիտի չուտենք, մենք պիտի նաև տանք։ Նվիրենք, Բարեգործություն բաժին պիտի հանենք, անենք, այո։ նվիրատվություն պիտի անենք, չէ՞, Վալես։ Արի։